Աշակերտին ինչ են վաճառում դպրոցի բուֆետում։ Սննդի տեսուչների սեպտեմբերից սկսած ստուգումը մարզերից հասավ Երևան։ Մայրաքաղաքի այս կրթօջախում պարզվեց երեխաներին առաջարկվողը պատրաստի արտադրանք է։ Կարկանդակի տեսականի, շոկոլադով, չամիչով բուլկիներ։ Ամբողջը թարմ է, հին ապրանք չունի, վստահեցրեց տնտեսվարողը։ Այս ամսի 15-ն է նոյեմբերի, բուլկին արտադրվել է նոյեմբերի 15-ին, գաթան արտադրվել է նոյեմբերի 14-ին։ Ինքը ժամկետի մեջ է 8-ով, մասնենք խաչապուրին նոյեմբերի 15-ին։ Բոլորը փաթեթավորված են։ Պիտանելության ժամկետը տեսուչը զննեց նաև ցուցափեղկի հրուշակեղենի գործարանային թխվածքաբլիթների ու շոկոլադի սալիկների վրա։ Խախտում չգտավ, անցավ սառնարանի պարունակությանը, ինչ կա ներսում տնտղեց մինչև շարքերի վերջը։ Կարևոր պայմաններից մեկը, որ ոչ գազավորված ըմպելիքն են բոլոր անխտիր, սառնարանում բոլորը մակնշված ժամկետի մեջ։ Բուֆետ շահագործողն այստեղ անհատ ձեռնարկատեր է տարիների փորձով։ Գիտեին, ստուգող է գալու դրա համար երեխաների սիրելի գազով հյութ կամ երշիկ նրբերշիկով սենդվիչ չկա ցուցադրված, հետաքրքրվեցինք։ Որտեղից պիտի տեղեկացվենք։ Ստուգման մասով նախապես չի տեղեկացվում տնտեսվարողը։ Տնտեսվարողը չէ։ Ստուգման ընթացքում երեխաները բուֆետ չմտան, տնտեսվարողը պնդեց դեռահասների նախընտրելի ուտելիքներից այն, ինչի վաճառքը դպրոցում իրենց չի կարելի, հատկապես բարձր դասարանցիները դրսի խանութներից են առնում բերում։ Աշակերտների ձեռքին ոչ միայն գազավորված, այլև էներգետիկ ըմպելիք է տեսել, ասաց։ Շաուրմա, չգիտեմ, չիպս, ինչ ասես, նմանատիպ բաներ ես ինքս չեմ ընդունում, ինձ կողմից անվաճառում չէ։ Սննդամթերքի պիտանելության ժամկետի դրանց պահելու և տարածքի սանիտարահիգենիկ պայմանների զննությանը հաջորդեց փաստաթղթային ստուգման փուլը, վաճառվող ապրանքի անվտանգության սերտիֆիկատ, առողջ լինելու մասին բժշկական տեղեկանք։ Գործընթացը մի քիչ էլ կձգվի, բայց առաջին տպավորությամբ ամեն ինչ նորմալ է, արձանագրեց տեսուչ Ղազարյանը։ Լվացարան ունեն, հանդերձարան ունեն, պայստային փոքր տարածք ունեն, ընդհանուր սանիտարահիգենիկ վիճակը լավ է, մաքուր է, գոտիկեր, փոշի չկա։ Ուսումնական տարվա սկզբից սննդամթերքի անվտանգության մասնագետներն այցելել են մայրաքաղաքի ու մարզերի երկուական դպրոց, ստուգումն ամփոփում են որոշ տեղերում հայտնաբերած խախտումներով։ Կոտայքի ձորախբյուրում ժամկետանց ձու ու մածուն է եղել, Շիրակի Ամասիայում խոհանոցի բորբոսնած առաստաղ, օրինակներ է բերում Գոհար Վարդանյանը։ 22 դպրոցներից ընդամենը 4 մարզում 5 դպրոցում է հայտնաբերվել խախտումներ։ Խախտումների բնույթը եղել են մակնշման անհամապատասխանություններ, արձանագրվել են նաև ժամկետանց ընդամթերքների իրացում, որոնք անմիջապես հանվել են վաճառքից։ ՍԱՏՄ-ից մեկ անգամ եւս հիշեցնում են առողջապահության նախարարի հրամանը։ Այն դպրոցի բուֆետներում արգելում է վաճառել կրեմային հրուշակեղեն, գազավորված ըմպելիք, սուրճ, չիպս, մայոնեզ, կետչուպ։ Հերմինե Բաղդասարյան, Էդվարդ Մինասյան, լուրեր։